Նախ պետք է ասեմ, որ ճահիճ բառը օգտագործվեց։ Ես Պարոն Հակոբյան, լրեք, Պարոն Հակոբյան, լրեք։ Դուք էլ լրեք։ Պարոն Օվանեսյան, դուք էլ լրեք, Պարոն Հակոբյան, դուք էլ լրեք։ Բոլորն էլ բոլորի տարիքը հարգում են, բայց հարգված տարիքով անձնել պետք է համապատասխան։ Մեր համար չենք խոսում, ում համար պետք է խոսում ենք։ Նախ թույլ տվեք անընդունելի համարել բավականին մեծ տարիք ունեցող Աղվան Վարդանյանի օգտագործած բառապաշարը և պարոն Նազարյան, ես հիշում եմ մի քանի րոպե առաջ ձեր ելույթը և հուսով եմ, երբ որ դուք խոսում եք այս դահլիճում համապատասխան բառապաշարի թույլատրելիության կամ անթույլատրելիության մասին, դուք չեք գնահատի պարոն Վարդանյանի օգտագործած բառապաշարը։ Եվ ասնելով արդեն բովանդակային դաշտ, պարոն Վարդանյանը շատ հետաքրքիր կերպով ներկայացրեց 90-ականների ընթացքը, բայց մի բան մոռացավ, ոնց որ ասի, էլի, այդ թվերին ով էր Երևանում միտինգներ անում, ընդհանրապես նկատել եք, մի ներողություն, չէ, բայց մի հատ ուշ կա, որը տարօրինակ կերպով մեր պատմության ընթացքում բոլոր պատերազմների ժամանակ Երևանում միտինգը անում։ Եվ այդ ուժը կոչվում է հայ հեղափոխական դաշնակցություն, սիրելի բարեկամներ։ Ընենց որ ներողություն, մի ընդհատեք ինձ, սիրելի բարեկամներ, մի ընդհատեք։ Դա փաստա, հասկանում եք, Վազգեն Մանուկյանի մասին խոսվեց, Վազգեն Մանուկյանը վերջին պատերազմի ընթացքում իր իսկ խոստովանությամբ զանգել է զինվորականներին, ասել ձեր անելիքը Երևանում է, բայց դրա մասին ինչ չեք խոսում։ Հա, հասկացանք, ստեղ բանը մեծ-մեծ խոսալով չէ, էլի, բան ականջներիդ օղ արեք, ձախ կողմի ճահիճը, այդ օղը, լավ, շարունակեմ, ու բան, հիշեցումների դասից մի բան էլ ասեմ, էլի, այսօր ես սիրում եմ կարդալ հայ հեղափոխական դաշնակցության դասականներին, մասնավորապես կարդում էի Սիմոն Վրացյանի գրքից մի հատված, որտեղ մի հետաքրքիր հատված կա, ուզում եմ ընթերցել ձեր համար, խոսքը 18 թվականի մասին է, եթե չեմ սխալվում, ծանր կացություններ, եւ հենց որ հաշտարար պատվիրակությունը Բաթումից վերադարձավ, հայ ազգային խորհուրդը ձեռնարկեց Հայաստանի կառավարության կազմակերպման հրավիրելով վարչապետության Հովհաննես Քաջազնունին, այստեղ էլ բացվեց անակնկալ դժվարություն, ժողովրդական կուսակցությունը Մ. Բաբաջանյանի գլխավորությամբ կտրականապես մերժեց Քաջազնունու առաջարկը մտնելու նախարարության մեջ, ժողովրդականները բաց արին կատաղի պայքար դաշնակցության դեմ, պահանջելով, որ սա քաշվի ասպարեզից և իշխանությունը հանձնվի իրենց, երկու հիմնավորում էին առաջ բերում նրանք, մամուլի ուրապարակային ժողովների մեջ, նախ դաշնակցությունը իր վարած քաղաքականությամբ առհասարակ պատասխանատու էր հայ ժողովրդի գլխին եկած աղետների համար, երկրորդ, թուրքերի հետ ընդհանուր լեզու գտնելու համար անհրաժեշտ էր նոր ուժ հրապարակել, և այդ նոր ուժը ժողովրդական կուսակցությունն էր, որին պետք էր հանձնել կառավարության կազմելը։ Սա վստահաբար ձեզ ինչ-որ բան հիշեցնում է, բայց հետաքրքիր է, ինչ Սիմոն Վրացյանը նաև Հայաստանի Հանրապետության մասին մեծ հատոր ունի, եթե մեզ բերում եք։ Պարոն Սաղաթելյան, մի ընդհատեք, ինչ ես ավարտում եմ։ Ձեր ժամանակը բերում եք։ Եվ հետաքրքիր է, թե ինչ կարծիքի էր Սիմոն Վրացյանը սրա մասին, նա ասում էր, բայց վերջին տեսակի հետ անշուշտ որոշ ճշմարտություն պարունակում էր իր մեջ։ Իհարկե, ավելի լավ կլիներ, եթե այդ րոպեին մեջտեղ գար ազգային մի նոր ուժ, որը կարողանար առավել կամ պակաս ձեռնահասության փոխարինել հայ հեղափոխական դաշնակցությանը։ Այդպիսի ուժ գոյություն չուներ դժբախտաբար։ Հայ ժողովրդական կուսակցությունը Թիֆլիսցի սահմանափակ թվով մտավորականների և քաղքենիների մի խմբակցություն է, ծուներ, և այդ ուժը չէր։ Սա ձեզ ոչինչ չի հիշեցնում, հարգելի գործընկերներ։